Ինչ կասեք Փաշինյանին, եթե հանդիպեք կամ ձեր դիմաց Ա, Փաշինյան երես չեմ ուզում տեսնել։ Գլխին դոլ կթխեմ։ Կասեմ դուք եք։ Մնում է ինչ անում, այնքան երեխեք սպանած։ Մարդը մնում է ինչ անում։ Փաշինյանին, Փաշինյանին չպետք է ասեք, թոշակներս մի քիչ բարձրացնի, որ կարայ կարգին ապրենք։ Ինչ կասեք Փաշինյանին, եթե հանդիպեք կամ ձեր դիմաց դուրս գա։ Ինձ համար Փաշինյանը ոչ մի բան է, ինձ համար լիշնի։ Ես իր առաջին ընտրությունների ժամանակ, որ ինքը իրաց ինձ խաբել են, մինչև առայսօր ես իրաց չեմ հավատում։ Այդ իրաց չեմ հավատում, որովհետև իրանք այն հզոր մարդ չեն։ Մի մարդ եթե հայհոյում են Սուսանում, մի մարդու, որ իր մասին ամեն ինչ ասում են, ինքը ոնց է կուլակում, ուտում է։ Դա այդ մարդը ինչ մարդ է։ Չպետք է ասեք։ Այնքան որ ժողովրդին պահի էլի, խաղաղություն ժողովրդին պահի։ Ոչ մի բան չեմ ասի։ Ինչու՞։ Որտեւ մարդու եմ բան ասում։ Դժվար թե հանդիպեմ, չէ։ Չեմ հանդիպի։ Իսկ եթե օրինակ հանդիպեք։ Դե եթե հանդիպեմ, կասեմ երկրի հոգսերը թողած, պետք չի եկեղեցիներ վազել։ Տենց։ Ամեն ինչ էլ կասեմ։ Օրինակ։ Որ թոշակը պես ցնում չի, իսկ միլիցիայի փողը պես ցնում է։ Ղարաբաղի հերը անիծալ է։ Այնքան երեխեք ինձ սպանվել են, ես արդեն չեմ կարող այդ գերեզման գնալ։ Լաց չեմ։ Փաշինյանին Եթե հանդիպեք, ինչ կասեք։ կասեմ փոքր թույլ ես։ Ես նրան չեմ հանդիպի, նայած պետք չի։ Իսկ օրինակ եթե հանդիպեք, ինչ կասեք։ Ոչ մի բան էլ չեմ ասի։